Ռուսաստանի հետ զենքի մատակարարման ինչ կապի կա։ Անիջան մեզ է թույլ կտաս Ռուսաստան։ Ռուսաստանի հետ զենքի մատակարարման հետ կապված ինչ խնդիրներ կան եւ ճիշտ է արդյոք որ պատերազմից հետո շատ քիչ քանակությամբ եւ իրենց պարտավորությունները չեն կատարում ըստեյության։ Ձեր այդ նույն հարցը պարունակում է գաղտնիության համապատասխան հարցեր։ Հարցը կտակ մամուլի քարտուղարի միջոցով ես կպատասխանեմ։ Պարոն Ասերյան, ներողություն, էլի Անի ջան, թույլ կտաս մենք էլ հարց տանք։ Արմեն Գրիգորյանը պարբերաբար խոսում է, թե գաղտնիությունը պարունակում։ Ես ինքնորական մարդ, ինքնավարժելի գլխավոր շտաբպետ, ես իրավունք եմ այս միջավայրում ձեր հարցին պատասխանել։ Պարոն Ասերյան, ներողություն, ներքին հանդից, քննությունից ինչ է հայտնի եւ աթենքը չի բացառում Հայաստան, Հունաստան, Ֆրանսիա, Հնդկաստան քարակոմ գործակցությունը ինչ է նշանակում սա եւ արդյոք Երևանը նույնպես հնարավոր համարում է դա։ Ներքին հանդի ուղղությամբ քննությունը, հետաքննությունը դեռևս իր ավարտին չի հասել, ավարտական փուլին հասնելու պարագայում քաղաքական լրահոսով դրա մասին կտեղեկացվի։ Ինչ վերաբերում է Ֆրանսիային, Հունաստանին, դուք երևի ի նկատի ունեք վերջին ժամանակահատվածում, երեք պաշտպանության նախարարը հայտարարել, Ֆրանսիայի պաշտպանության զինված ուժերի նախարարը եւ Հունաստանի ազգային պաշտպանության նախարարի այցելության հետ կապված եք ասում, մենք մեր համագործակցության շրջանակներում պաշտպանական գերատեսչությունները իրականացնում են իրենց առջև դրված խնդիրները, իսկ թե պաշտպանության նախարարների հանդիպան ընթացքում այդ միջոցառման ժամանակ ինչ հարցեր են քննարկվել, ապա այդ հարցերը եւս ես դասում եմ գաղտնիության հարցերի շարքին ու ձեր հարցին կպատասխանենք համապատասխան հարցադրման պարագայով մամուլի քարտուղարի միջոցով։ Երեք պաշտոնապես հայտարարվեց, պարզապես Երևան հայկական կողմը հնարավոր համարում է քարակոմ համագործակցություն ռազմական ոլորտում։ Երևան, Աթենք, Դելի, Փարիզ, պաշտպանության նախարարը, Հունաստանի պաշտպանության նախարարը դրա մասին հայտարարեց, որ հնարավոր է նման բան։ Դուք հետևեք մեր ղեկավարության հայտարարություններին, պաշտպանության նախարարի եւ ավելի բարձր ղեկավարության հայտարարությունը։ Հապկից դուրս գալը ինչին կարող է հանգեցնել եւ անվտանգային միջավայրը ընդհանուր առմամբ որքանով է փոխկապակցված հապկի հետ։ Մենք դեռևս հապկից դուրս եկած չենք, իսկ հապկից դուրս գալը թե ինչին կհանգեցնի, այդ հարցը նույնպես գաղտնիքը բառնա։ Ո՞նց, անվտանգության միջ մեր դաշնակից պետություններն են այնտեղ, գլխավոր Ռուսաստանի դաշնությունը։ Ես հասկանում եմ, մենք հապկից դեռևս դուրս եկած չենք եւ ձեր հարցի կառնակությունը գաղտնիք է պարունակումների մեջ։ Չէ, նկատի ունեմ, որ նաև համատեղ բաներ ունենք, չէ՞։ Ինչեմ ուզում հիմա փակագծերը ստեյության բացել, բայց համատեղ կառուցվածքներ կամ բանակում հիմա ի՞նչ է լինելու դրանց հետ։ Համատեղ կառուցվածքներ բանակում դա կա թղթի վրա։ Պարոն Ասենյան, ներողություն, պարոն Թորոսյան, ներքին հանդում տեղեկություններ կան, որ ռուս խաղապահները չեն թողել եվրոպական դիտորդներին այնտեղ գնալ եւ իրենց գործառույթը իրականացնել։ Մեր տեղեկություններով դուք եւս այնտեղ եղել եք, որպեսզի պարզաբանեք ինչ է տեղի ունեցել։ Նշված ձեր հարցը առաջինը քաղաքական ուղղվածության հարցը, երկրորդը զինված ուժերի գլխավոր շտաբը իր համագործակցության շրջանակներում իր արժեք դրված խնդիրները կատարում է, նշված հարցը ինձ ուղղելը ճիշտ չէ։ Տեղ գյուղ մտած ադրբեջանցուն ինչու ենք վերադարձնում։ Մեր նկատմամբ բարի կամքի դրսևորում եղել է, որ մենք այդքան բարի կամքի դրսևորում ենք անում եւ հետաքննությունը ի՞նչ է ցույց տվել։ Այսինքն որ հարցադրումը կատարում եք, նույնպես կարող եք պատասխանել, որտեղ գլխավոր շտաբի պետի պարտականությունը։ Այդքան ներողություն, բայց այդքան արագ հետաքննություն անցկացրել, գուցե դիվերսանտ են եղել, չեն մոլորվել։ Ո՞նց այդքան արագ գնահատական տրվեց, որ մոլորվել են։ Եթե դուք ուշի ուշով հետևել եք, ապա դա քննություն է անցկացվել համապատասխան քննշական մարմիններում եւ նրա դիվերսանտ լինելու կամ չլինելու հարցը որոշվում է հենց քննշական կոմիտեում կատարած գործառույթների արդյունքում։ Ինչ որ բանի դիմաց է տրվել, արդյոք մենք էլ ունենք մոլորված զինծառայողներ, որոնք տարբեր ժամանակահատվածներում անցել են ադրբեջանական ցամանը եւ հիմա ձերփակալված են, կալանավորված, արդյոք բանակցություններ կան եւ խոսում են, որ նրանց վերադարձնել հնարավոր կլինի։ Զինված ուժերի գլխավոր շտաբի պետի գործառույթը։ Հարգելի գործընկերներ, արողակարգային այլ միջոցառումներով պայմանավորված ծառայության ընդհանուր ճեղազրույցը շնորհակալություն։ Շնորհակալություն։